Բարև ձեզ Տիկին Ղազարյան։ Բարև ձեզ։ Նորընտիր ազգային ժողով արդեն երրորդ շաբաթն է, շարունակում է աշխատանքները։ Տիկին Ղազարյան, որպես փորձառու падգամավոր, խնդրում եմ ձեր գնահատականը նորընտիր ազգային ժողովի աշխատանքի որակի վերաբերյալ, մասնավորապես ընդդիմության մասով, կառուցողականության, կարմիր գծերը չհատելու, բարեկիրթ աշխատելու պայմանավորվածությունը, որը ձեռք է բերվել ձեր եւ ընդդիմության միջև, ինչ եք կարծում, որքան կտևի։ Շնորհակալություն հարցի համար, նախ ասեմ, որ ինձ թվում է ձեզ համարել մարդկանց մնացած քաղաքացիների համարել, մեզ համարել ակնհայտ է, որ գումարում է փոխվել վարկի բերումով եւ ակնհայտ է, որ շատ տարբեր խորհրդարաններ են, որովհետեւ նախորդ խորհրդարանում ընդդիմությունը հիմնականում ներկա չէր։ Այս նոր ընդդիմությունը նաև հին ընդդիմությանն է ստիպում երբեմն աշխատանքի գալ, երբեմն չէ, ինտենսիվ գալ աշխատանքի եւ այն 3 շաբաթ տևող քննարկումները, որ ես երբեմն նաև լսում եմ, հա դժգոհություններ դե վերջացրեք, երիքա քննարկեք, բան դա իրականում հենց այն է, ինչը հակառակն է նախորդ ազգային ժողովի, որի ժամանակ անդադար բողոքում էին, որ քննարկումներ չկան, կարծիքների բախում չկա, տեսակետների բախում չկա, իսկ հիմա ահա այն կա եւ այ շատ երկար է տևում եւ խորհրդարանը հենց երևի դրա համար է որպեսզի տարբեր դիրքորոշում ունեցող քաղաքացիների տեսակետները կան իրար հանդիպեն մեր միջոցով խորհրդարանում ես շատ լավ եմ գնահատում այդ իմաստով աշխատանքները եւ համարում եմ որ բավականին լավ տեմպով ենք սկսել չնայած ես գիտեմ որ նրանց համար ովքեր ինտենսիվ են հետևում խորհրդարանի աշխատանքներին ձանձրալի է, որովհետև երբեմն այո, երբեմն քննարկումները դառնում են բովանդակային եւ ձանձրալի, իհարկե դրա այն մյուս կողմն կա ինչ վերաբերում է կառուցողականությանը, այդ բարեկրթությանը, պայմանավորվածության խախտելու հնարավորությանը եւ այլն, ես կուզեի որ բան չլներ էլի, այդքան ուռճուռացվեր այդ թեման, նորմալ է որ խորհրդարաններում տարբեր տիպի միջադեպեր լինում են եւ երևի թե այդ ամբողջ բանի քաղաքական կյանքի հետաքրքրություն նաեւ միջադեպերն են դուք էլ լրագրողներ շատ սիրում եք լուսաբանել, մեկնաբանել են նորը պարոն Ռուբինյանը նկատեց թե ինչ դրա բանով մեծ սպասումներով եք եկել խորհրդարան, երբ որ մեր ընդդիմադիր գործընկերները առանց փողկապների եկել այդ օրը։ Բարեբախտաբար իրավիճակը դեռևս կառավարելի է եւ ես չէի ուզի այդ բան էլ այտենց այդ մի հատ այտենց ակնկալիք ձևավորենք որ ահա այսօր կռիվ կլինի թե չէ եւս մեկ օր կռիվ չեղավ եւ այլն եւ երբ որ կռիվի անհրաժեշտություն լինի գուցե եւ կռիվ լինի այսինքն երբ որ իրավիճակը այդքան լարվի արհեստականորեն որը մեկը չի տանելու այդ լարումներին գոնե մեր կողմից բնականորեն էլ եթե ստացվի ես ինչ իմանամ ինչքան սրվի իրավիճակը քաղաքական այնքան հնարավոր իսկ քան դեռ հանդարտ է քաղաքական իրավիճակը իսկ քաղաքական իրավիճակը ակնհայտորեն հանդարտ նման առիթներ երևի թե չեն լինի բացի այդից ինչ-որ միջանցնային թե բախումներից որոնք կառավարելի են այս պահին իհարկե ինչ վերաբերում է ընդդիմադիր մեր գործընկերների նաև ոնց իրենց ներկայությանը եւ ներկայացվածությանը թեում են իրանք ներկայացնում ես զգում եմ որ իրանք իհարկե դեռևս ադապտացվում են ինչ-որ բաներ են փորձարկում ինչ-որ բաներ են տեսնում ես լավ ստացվեց են բաց ստացվեց համենայն դեպս ես հույս ունեմ որ նոր ընդդիմությունը ինչ-որ պահի կդադարեցնի ներկայացնել տաշիր գրուպին եւ կսկսի ներկայացնել համահադրությամբ իրենց համար սահմանված մանդատը իրականացնել եւ ներկայացնել ժողովրդի այն հատվածին որոնք չեն սիրում մեզ այսինքն քաղաքականապես հակոտնյային մեծ, որովհետև այնպես չի, որ տաշիր գրուպի հետ ենք մենք, հա, ոնց որ մեր ներկայացուցիչությունը այդպեսին է մենք տարբերակիչ հատկանիշներով ենք եկել, հա, ԿՊ-ն եւ տաշիր գրուպը կան իշխանական հայացքներ ունեցող, մեծամասնության հայացքներ ունեցող քաղաքացիներ, որոնց մենք ենք ներկայացնում, եւ կան քաղաքացիներ, որոնք մեզ չեն սիրում։ Այրենք պետք է ներկայացնեն իրենց, բայց ես չեմ զգում, որ դեռևս այդ ամբողջ բանով էլի ներկայացուցիչությունը ներկա է, բայց ըստ ման ժամանակի ընթացքում դա հաղթահարելի խնդիր է։ Լավ, Տիկին Ղազարյան, իսկ ինչ օրակարգով են եկել այս երկու խմբակցությունները։ Ես չեմ կարող իրենց օրակարգերը գուշակել, մանավանդ որ գախնի են այդ պլանները, մեզ ասել են գախնի պլան ունեն, իհարկե իրենք պատմում են, որ իշխանափոխությունը դա տրամաբանական է, բոլոր ընդդիմությունների օրակարգի իշխանափոխությունն է, մենք էլ որ ընդդիմություն ենք եղել, թեև ես ոչ ֆորմալ եմ, ոնց որ ֆորմալ քաղաքականության մեջ չեմ եղել, բայց ԿՊ-ն ֆորմալ ներկայացված է եղել, օրակարգ եղել է իշխանափոխությունը, եւ երևի դա նորմալ է, բայց իշխանափոխության տարբեր մեթոդներ կան։ Օրինակ Հայաստան դաշինքը այդ իշխանափոխությունը որոշել է իրականացնել ոչ մի բան չանելով։ Իսկ ուժեղ Հայաստանը, որ նոր է փորձարկում խորհրդարանական կյանքը, որոշել դա անել ամեն ինչ անելով, ոնց որ տարբեր գործիքակազմերից են օգտվում։ Ես ենթադրում եմ, որ ավելի հետաքրքիր կդառնան միգուցե
դիտարժան, հա, խոսակցությունները, երբ որ կգա կառավարության ծրագրի ներկայացման փուլը եւ ըստ էության ծրագրերից կխոսենք, հիմա այն բանի բերումով, որ մարդկանց ընտրության փուլ է, շատ անձնակենտրոն քննարկումներ են ստացվում, թեև երբեմն շատ հաճախ նաև հնարավորություն կա այդ անդերի շուրջ քննարկումները համակարգերի եւ երևույթների մասին քննարկումներ վերածել, ինձ թվում է այդ մասում մենք երբեմն ձախողում ենք շատ բան ենք էլի գնում ենք անձերի վրա, թեև բան անանձնական են այդ հարցերը, որոնք քննարկում են տանձերի շուրջ, էլ օրինակ չգիտեմ պարոն Ֆարմանյանի քննարկման ժամանակ, երբ որ թեման համակարգային կոռուպցիան էր եւ որ ինքը ոնց որ տարիների վեր աշխատել էր Պեկուն որպես վերահսկող եւ պետքա իմանար ճանաչեր բացահայտեր ու ինքը ասում էր ոնց որ ես չեմ կարող ձևակերպել դա ինչ է, գիտեմ որ դա եղել է, բայց չեմ կարող ձևակերպել այդ քննարկման ժամանակ ակնհայտ էր որ կա շանս որ քննարկում Ֆարմանյանից վերածվի համակարգային կոռուպցիայի մասին քննարկման, բայց ինքը չգիտեր ձևակերպել համակարգային կոռուպցիան։ Այսինքն այն պոզով փոչով կենթանու մասին գիտեր, բայց չէր կարողանում ճիշտ վրցնել կերպարը։ Այդ շատ հետաքրքիր է, որովհետև ինքը նաև այդ թեման նաև դարձավ հիմնավորումներից մեկը, թե ինչու մեր խմբակցությունը այնուամենայնիվ որոշեց չընտրել այդ մարդուն, թեև գիտեք որ իրենց համար նախատեսված քվոտայի հանձնաժողովն է, որովհետև ինքը մեկ ելույթի սկզբում հաստատեց, որ եղել է համակարգային կոռուպցիա, ինքը վերահսկող էր, էլի պետք է բացահայտեր բանաներ։ Հետո որ մեր գործընկերներից մեկը հարցրեց, ասաց, իսկ ի՞նչ է կարող եք ձևակերպել։ Ինքը ասաց, ես չեմ կարող։ Դե ասաց, ես այնքանով կարող եմ ձևակերպել, ինչքանով դուք պարոն Գաբրիելյանն ասեց, նկատի ունենալ, թե քանի որ դուք կոռումպացված չեք, ես էլ կոռումպացված չեմ, եւ հետեւաբար ես էլ ձերպես չեմ կարող ձևակերպել, բայց ակնարկելով բացահայտ ակնարկելով, որ պարոն Գաբրիելյան կոռումպացված չի, բայց նույնիսկ երբ որ մարդիկ կոռումպացված չեն, իրանք կարող են նկարագրել, այսինքն նկարագրելու մեջ ոչ մի ամոթ բան չկա, որովհետեւ մենք գործ ունենք այդ երևույթների բացահայտման, կանխարգելման հետ, այսինքն մենք բոլոր պետք է իմանանք ինչ է այդ գործ ունենք, որովհետեւ դրա հետ մեր հարցերը լուծենք նկատի ունեմ այսպեսի դերբակներով, երբ որ ինքը ոնց էր իր կենսագրությունից անցյալից, որում այդ ուժեղ Հայաստան խմբակցություն կոնկրետ իր անցյալից կենսաբանական եւ քաղաքական հայրերից ժառանգությունից շփոթված է, էլի անդադար իրանք բաննան խուսափում են աֆիլացվել հանրապետականի հետ, թեև իսկ թվում է բոլոր մարդկանց համար արդեն ակնհայտ է, որ ինքը հանրապետական կուսակցության ժառանգորդ կուսակցությունն է, ոչ միայն կենսաբանական իմաստով բառի, նաեւ քաղաքական իմաստով, որտեղ իրանք քաղաքական առաջարկները շատ նման են նրան, ինչ որ առաջարկում էր ՀՀԿ-ն տասնամյակներ ի վեր Հայաստանի ժողովրդին։ Լավ, ԿՊ-ն մերժեց պարոն Ֆարմանյանի թեկնածությունը, բայց կողմ քվեարկեց Տիկին Լիլիթ Գալստյանի թեկնածությանը, որը առաջադրվել էր թերևս իմ դիտարկմամբ ամենակարևոր հանձնաժողովներից մեկի մարդու իրավունքների պաշտպանության եւ հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի թեկնածու։ Քանի որ ընտրությունն արդեն կատարվել է Տիկին Ղազարյան, թույլ տվեք հարցնել, ինչ եք ակնկալում այդ հանձնաժողովից, Տիկին Գալստյանը արդյոք լինելով ազատությունների եւ իրավունքների խախտման հետ ասոցացվող քաղաքական լիդերի պարոն Ռոբերտ Քոչարյանի փաստացի ղեկավարմամբ խմբակցության ներկայացուցիչ ի վիճակի կլինի այդ հանձնաժողովը ճիշտ կառավարել, մենեջմենթը ճիշտ իրականացնել։ Ես ձեր հարցում սկսում եմ այդ մեղադրանքը, որ Լիլիթ Գալստյանին ընտրել ենք որպես մարդու իրավունքների եւ հանրային հարցերի հանձնաժողովի նախագահ, որում ես կարծում դա երևի մեջն է, չարիած փոքրագույնն է, որ կարող էր առաջարկել Քոչարյանի խմբակցությունը, բայց ձեր մեղադրանքի երևի ոնց որ բանան է, էլի օգնեմ ձեզ մեզ մեղադրել, ձեր մեղադրանքը ճիշտ չէ այն առումով, որ վերջին օրը ընտրել եք առաջադրված ընդդիմադիր թեկնածուին, ոնց որ խնդիրն է նա, որ իրանք ընդհանրապես քաղաքականությամբ զբաղվում են, նաև խնդիրը, որ իրանք խորհրդարանում են, այսինքն երբ որ ընդդիմադիր ֆրակցիաները խորհրդարանում են, անկախ նրանից մենք իրանք նկատմամբ ինչ վերաբերմունք ունենք, մենք պետք է դա ընդունենք գիտություն եւ դրա հետ առնչվելու, առերեսվելու, դրա հետ ինչ որ բան անելու հարցերը պետք է նախորդիվ լուծված լինեն, եթե պետք է, բայց եկեք նաև արձանագրենք, որ կան
աշխարհում մարդիկ ովքեր չեն սիրում ԿՊ-ին, այսպես շատ բարձրացնեմ, էլի քաղաքացիներ ովքեր չեն սիրում իշխանությանը եւ այդ քաղաքացիները պետք է ինչ-որ մեկի դեմքով ներկայացված լինեն։ Այո, ԿՊ-ին համակրող քաղաքացիների համար այդ դեմքերը տհաճ են, բայց եկեք նաեւ արձանագրենք, որ նույն չափ տհաճ ենք մենք իրանց համար։ Հետևաբար որքան էլ որ մեր համախոհների, համակիրների, մեզ ընտրած քաղաքացիների համար օրինակ անհանդուրժելի լինի, չգիտեմ, Արամ Վարդևանյանը տեսնել է 4-րդ աթոռի վրա խոսնակների, մենք պետք է նաեւ օգնենք մեր քաղաքացիներին հասկանալ, որ աշխարհում կան այլ քաղաքացիներ, որոնց համար անհանդուրժելի է տեսնել Ռուբինյանին, Կոնջորյանին եւ Ալեքսանյանին այս կողմում տեսնելը եւ իրանց նաեւ համամասնությունը այդ ներկայացվածությամբ ցույց է տալիս այդ քաղաքացիների համամասնությունը։ Այդ քաղաքացիները պետք է համակերպեն այն մյուս տեսակ քաղաքացիների գոյության հետ իդեմս մեզ, հա, մեր ներկայացվածության, մեր հանձնաժողովների նախագահներ լինելու, մեր խորհրդարան ղեկավարություն լինելու, այն մյուս քաղաքացիների գոյության հետ։ Եթե մենք չհամակերպվենք խորհրդարանի ներսում միմյանց գոյության հետ, ինչպես պետք է քաղաքացիներին հորդորենք իրար հետ ոնց որ իրար գոյությունը իգիտություն ընդունել։ Ես չեմ ասում համախմբվել մի բանի շուրջ, չգիտեմ ինչ, համախմբվել եւ եսի ինչ անել, ինչ որ բան է, ինդիմադիրների ֆեյք հորակարգերն են, պետք է առաջարկես ինչի շուրջ համախմբվել, որ մարդիկ որոշեն ուզում են դրա շուրջ համախմբվել, թե չէ, բայց գոնե իրար գոյության պայմաններում շարունակել գոյակցել եւ մենք որպես ներկայացուցիչներ եթե այդ բանը չանենք, եթե Լիլիթ Գալստյանը չլինի հանձնաժողովի նախագահ եւ մնացած 3 հանձնաժողովների նախագահները առաջիկայում առաջադրվելու դեպքում մենք ելի կքննարկենք, կփորձենք օգնել ընդդիմությանը գտնել լավ տեխնացիներ, որպեսզի առաջադրեն եւ մենք էլ չլինենք մեծամասնության նախագահները, մենք ոնց ենք պատտվելու քաղաքացիներին, ասենք հաղթահարեք ռադիկալացման շղթան։ Ռադիկալացման շղթայի հաղթահարումը սկսվելու է խորհրդարանից եւ ես ուզում եմ նաեւ դիտարկել այսպես, այս հարցը դիտարկել այսպես էլի, թե որ խմբակցություն, որ հանձնաժողովն է վերցրել, դա մի հարց է, բայց նաև մեկ այլ հարց է, թե ոնց պետք է մենք գոյակցենք իրար հետ, որտեղ նախորդ գումարմանը առնվազն մինչև օգոստոսի 8-ը հաստատել է այդ միջավայրը Հայաստանում։ Մենք միմյանց նկատմամբ շատ անհանդուրժող էինք, եւ դա ալիքաձև փոխանցում էր քաղաքացիներին։ Դուք կարող եք հիշեք հունիսի 12-ի դեպքերը, թե ինչպես խորհրդարան բան արեց։ Ինչ որ բան սկսեց գոռալ տեղից գարնի։ Եվ դրսում հավաքված այո, Բագրատ Գալստյանը եղավ, տեսախցիկները անջատվեցին, խորհրդարան ռադիկալացրեց քաղաքացիներին եւ հակառակը, հա, բայց երևի մեր պատասխանատվությունը տեղ ավելի մեծ է, մենք չենք կարող գնանք ասենք մեր 730,000 ընտրող քաղաքացիներին ասել դուք բան արեք, էլի առանձին այդպես մեծ պատասխանատվություն ստանձնեք ինքներդ ձեր վրա եւ գնացեք ռադիկալացման շղթան հաղթարեք, այդ մեր գործն է, մեզ են պատվիրակել դրա համար։ Եվ ես ուզում եմ այդ հարցին մենք այդպես նայենք, ինչ վերաբերում է հանձնաժողովներին, հանձնաժողովների կազմերում միշտ որոշումների կայացումը լինելու է այն քաղաքական ուժի ուզածով, որին ավելի շատ քաղաքացի է քվեարկել։ Այս դեպքում քաղաքացիական պայմանագրի ուզածով, որովհետև մենք մեծամասնություն ենք կազմելու հանձնաժողովներում, բայց եկեք նաև արձանագրենք, որ այդ գրեթե անիմաստ, անլծակ ֆունկցիաները, որ տրված են ընդդիմությանը, հանձնաժողովների ղեկավարելու առումով, հա, այնտեղ շատ քիչ ինչ-որ փոքրիկ ադմինիստրատիվ պարտականություններ են, որոնք այդպես էական ազդեցություն չեն կարող ունենալ։ Դա նաև խնդիր է, որի մասին դուք, մենք շատ քաղաքացիներ երկար ժամանակ խոսել ենք անվանելով Սերժի սահմանադրություն, որը հաղթողին տալիս է ամեն ինչ, իսկ պարտվողին ոչինչ, հետևաբար ընդդիմադիրները որևէ կերպ ընդդիմությունները որևէ կերպ մասնակցություն չեն ցանկանում ունենալ, չեն կարողանում ունենալ երկրի կառավարման որոշումների կայացման մեջ եւ այլն, ու ասում ենք պետքա փոխենք, պետքա իրական լծակներ տանք, պատկերացրեք, այս ֆիկտիվ լծակներից, որ մենք sense բան ենք վեր ենք թռչում, որ իրական լծակներ ունենային, ասենք այդ սահմանադրություն փոխենք եւ իրական լծակներ տանք որոշումների կայացման վրա իրական ազդեցությունների ժամանակ մենք ոնց կարձագանքենք, մենք նկատի ունեմ մեր համախոհ քաղաքացիների այդ ամբողջությունը եւ նաեւ այդ իմաստով եւ ես ասում եմ էլի քննադատության մեջ որ պետք է ոնց որ ուրիշ ընդդիմության դեպքում դա նորմալ կլիներ, այս ընդդիմության դեպքում է աննորմալ, բայց եկեք նաեւ արձանագրենք, որ լավ ընդդիմություն ըստ էության իշխանության համար եւ լավ իշխանություն ընդդիմության համար չի լինում, եթե այնքան լավը լիներ, որ ես ասեի, արի որոշումների կայացման մեջ մասնակցի, դու լավ ընդդիմություն ես, այդ կգա մեր ցուցակ։
Ոնց որ բարձր չէ, մենք պետք է իրենց էական տարբեր դիրքերում, հակադիր դիրքերում նույնիսկ լինենք կամ շատ հարցերում էականորեն տարբեր լինենք, որովհետեւ տարբեր ցուցակներով առաջադրվենք։ Հետևաբար բոլոր փուլերում իշխանական եւ ընդդիմադիր քաղաքացիների միջեւ այս հարցը առաջանալու է։ Ուրեմն ինչ անենք, թողնենք Սերժի համադրությունը, որը իրական լծակներ չի տալիս ընդդիմադիրներին, թե ամենայնիվ գնանք այն ճանապարհով, որ այդ քաղաքացիների ձայնն է որոշակիորեն ազդեցություն ունենա որոշումների կայացման մեջ։ Լավ, իսկ ձեզ համար Տիկին Ղազարյան, պարզ է դրդապատճառը ինչու Ռոբերտ Քոչարյանի փաստացի ղեկավարմամբ, ես սա անդադ ուզում եմ շեշտել, խորհրդարանական խմբակցությունը հենց այդ հանձնաժողովը ընտրեց։ Օրինակ իրեն կարող են այնպիսի հանձնաժողով ընտրել, որոնցից գլուխ հանում են, օրինակ ֆինանսները, օրինակ տնտեսական ուղղվածությունը, որովհետև արդեն դրանք կտրված էին։ Ես կարծում եմ, որ սա նաև խորհրդարանական ավանդույթի մեր ձևավորած խորհրդարանական ավանդույթի եւ ընդհանրապես միջազգային խորհրդարանական ավանդույթի հետևանք է, գիտեք, որ մարդու իրավունքների եւ հանրային հարցերի հանձնաժողովը իր ստեղծման պահից ղեկավարել են միայն ընդդիմությունները եւ դա կարծես ստեղծվել է ընդդիմադիրներին տալու համար, որովհետեւ տրամաբանորեն մարդու իրավունքները ինստիտուցիոնալ առումով կարող խախտել իշխանությունը։ Այլ հարց, որ Ռոբերտ Քոչարյանն եղել է իշխանություն, այստեղ խնդիրը առաջանում է, այդ բանը զամիկանները այստեղ է տալիս, այսինքն ինքը բան արել, եղել է իշխանություն եւ խախտել է մարդու իրավունքները, եթե ինքը ոնց որ չլիներ Ռոբերտ Քոչարյանը, այլ լիներ էլի մի ինչ որ շատ ռադիկալ մտքերով, գաղափարներով, ինչ որ տարօրինակ գաղափարներով մի փոքրիկ ընդդիմադիր խումբ, որը երբեք չի ունեցել իշխանություն եւ չի կարողացել լծակներ օգտագործել։ Այստեղ է այդ խնդիրը, թե չէ իրական ընթացիկ ժամանակում միշտ մարդու իրավունքները խախտվում են ոնց որ իշխանության բերումով, էլի իշխանությունների բերումով, ընդ որում մենք բարելավում ենք, մեր վարկանիշները բարձրանում են, մենք առաջընթաց ունենք այս ոլորտում, այն ոլորտում ամեն տարի ստուգում ենք այդ բաները, միջազգային վարկանիշները տեսնում ենք, որ գնալով ավելի լավանում է մարդու իրավունքների վիճակը երկրում, բայց եկեք արձանագրենք, որ չկա որևէ երկրում որևէ ստատիկ պահ, որ կվերցնես եւ կլինի կատարյալ իրավիճակը մարդու իրավունքների հարցով։ Հետևաբար իշխանությունները միշտ հակված են ցույց տալ, որ մենք դրական առաջընթաց ունենք, բայց քննադատությունների բան գեներատորն պետք է ընդդիմադիրներ լինեն։ Սա ավանդույթի ուժի մասին եւ երկրորդը իհարկե ես կարծում եմ նաեւ չափազանցությունների գիրկն ընկնելու բան միջազգային հարթակները որպես ներկայանալ, որպես մարդու իրավունքների հանձնաժողովի Հայաստանում քաղբանտարկյալների մասին բարձրաձայնելու գուցե Նաև այդ թեման այդ շահարկելու, չարաշահելու, որը իհարկե իսկական շնորհակալ գործ է, որովհետև միջազգային մեր գործընկերների դիտարկում եւ գնահատում են դա։ Իդեպ պետք է արձանագրել, որ քաղբանտարկյալ տերմինը միջազգային հանրությանը նվիրել են Հայաստանը եւ Ադրբեջանը իրենց ունեցած իրավիճակով մինչև այդ սահմանված չի եղել, էլի մենք ենք մեր ծառայությունն է միջազգային 19 բանաձևի համամարտկային մեր ստեղծած բանն է, էլի Քոչարյանի ժամանակվա ստեղծած արժեքն է, ինքը տվել է աշխարհին քաղբանտարկելներ բան տերմինը եւ Եվրոպայի խորհուրդը ստիպված է եղել բանաձև ընդունել, որը հիմա ընկած է տարբեր երկրներում, տարբեր իրավիճակներում, չգիտեմ, աշխարհի այս կամ այն ծայրի երկրներում իրավիճակը գնահատելիս այդ բանաձևից են օգտվում, որը բանն է, էլի մեր ծառայությունն է Քոչարյանի ժամանակվա Հայաստանի ծառայությունն Հայաստան եւ Ադրբեջան ծառայությունն է համամարտկային արժեքներին եւ երևի ինքը դրանով հպարտանում է։ Տիկին Ղազարյան առաջիկայում խորհրդանի դատին կներկայացվի կառավարության 2026-2031 թվականների ծրագիրը, խնդրում եմ եթե առանձնացրել եք ինչ-որ դրույթներ, շեշտադրումներ, կիսվեք մեզ հետ։ Նաև ինչ ակնկալել կառավարության ծրագրի քննարկումից, որտեղ վարչապետ Փաշինյանի անձը, ինչպես հայտնի է, գրգռում է ընդդիմադիր հատվածի նյարդերը եւ ականատես ենք լինում բուրըն դեբատների, հատկապես ազգային ժողով կառավարություն հարցուպատասխանների ժամանակ ականատես ենք եղել։ Սա լինելու է մի երկար ազգային ժողով կառավարություն հարցուպատասխան առանց ժամանակային սահմանափակման, ինչպես գիտեք, երևի մի շաբաթ էլ այդ քննարկումները կտևեն։ Մեր կառավարության ծրագիրը հիմնված է մեր նախընտրական ծրագրի վրա, ես ենթադրում եմ ովքեր որ հնարավորություն են ունեցել կարդալ երկու փաստաթղթեր, նկատել են, որ շատ նման են իրար եւ այն կոնցեպտը, որը մենք ներկայացնում ենք ըստ էության քաղաքական առումով ոչ իրավական բնականաբար անվանում ենք 4-րդ հանրապետություն նկատի ունենալով որ Հայաստանի Հանրապետության հիմքում դրված է եղել կոնֆլիկտը եւ օգոստոսի 8-ից ի վեր Հայաստանի Հանրապետությունը վերաձևակերպվել է մի պետության, որի հիմքում դրված է եղել խաղաղության օրակարգը եւ մենք փոխել ենք մեր երկրի տրամաբանությունը ինչ էր ասում մեր
չեմ հիշում, որ ընդդիմադիր տեխնացուն իր բանի ժամանակ ելույթի ժամանակ ասում էր հայ Լեռնային Ղարաբաղի կոնֆլիկտը ստեղծել է Հայաստանի երրորդ հանրապետությունը, հետևաբար Հայաստանի Թևանյանն էր դա ասում։ Մի քանի օր առաջ ազգային ժողովի ամբողջ իշխի ելույթ եմ լսել այդպեսի, հետևաբար եթե չլինի Լեռնային Ղարաբաղի կոնֆլիկտը, Հայաստանի երրորդ հանրապետություն կդադարի գոյություն ունենալ։ Երբ այս քաղաքական տրամաբանությունն է, որ մենք ինչ որ առումով կիսելով ասում ենք, որ այն հանրապետությունը, որի մեջ մենք ապրում ենք, իր հիմքում դրված է օգոստոսի 8-ի խաղաղության գագաթնաժողովի հայտարարությունը խաղաղության մասին այդ հռչակագիրը եւ ոչ կոնֆլիկտացի նորակարգերը, հետեւաբար եթե դա ոնց որ այս կառուցվածքը մենք անվանում ենք 4-րդ հանրապետություն եւ երեք էլ վարչապետը խոսեց կառավարության նիստում, կխոսի հույս ունեմ ազգային ժողովի նիստում այդ մասին եւ իհարկե այն մնացած բոլոր օրակարգերը, որոնք մենք ներառել ենք նախորդի արդեն իրական Հայաստան գաղափարախոսությունը, բարեկեցության գաղափարը ընդհանրապես աշխատանքի, կրթության, սոցիալական շփումների, որի վրա շատ ուժեղ շեշտադրում արեց վարչապետը եւ ենթադրում եմ հոգեվոր անվտանգության եւ այլն։ Այս հարցերն են գալու եւ ես ենթադրում եմ, որ որոշ հարցեր իսկապես կարող են գրգռել ընդդիմադիրներին եւ երբ դա նորմալ է, որովհետեւ եթե իրանք ոնց որ ամեն ինչում հավատալ լինեին վարչապետի հետ, պետք է գային վարչապետի ցուցակ, բայց նրանք գնացել են ուրիշ ցուցակ, հետեւաբար նորմալ է, որ ամեն ինչում հավատան չեն լինի։ Ոնց պետք է այդ ակնկալիքը քաղաքացիների մեզնից էլի պետք է այդ ակնկալիքը լինի, որ իրանք պետք է մեզից դժգոհեն։ Էդգար Ղազարյանն ասում է, սպասում եմ վարչապետի գալուն, դուք այս քննարկում անդա ձգձգում եք, ուզում եք ասեք չեք ուզում գապնի կողմը։ Սահմանադրության ուժով սահմանված ժամկետ կա, թե երբ է վարչապետը գալու, այնպես որ անկախ նրանից Էդգար Ղազարյան վարչապետին թե Գոդոին սպասելիս կլինի, միևնույն է այդ պահը է օրենքի ուժով, հետեւաբար բան չմնաց։ Հաշվի առնելով Էդգար Ղազարյանի նախորդի ցուցաբերած վարքը, ես վախենամ նա սպասում է վարչապետին, որպեսզի այդ բուրըն հախուռն մթնոլորտը նորից բորբոքի, որին ականատես եղանք նախորդ ուրբաթ։ Ճիշտ ասած, չի ուզի շատ կենտրոնանալ այդ մեկ падգամավոր թեմայի վրա, բայց կարծում եմ, որ կարգապահության առումով իրենց падգամավորների կարգի հրավիրելու առումով բավականին լավ է աշխատում ուժեղ Հայաստան խմբակցությունը, որովհետև բոլոր նրանք, ովքեր խախտում են մեր պայմանավորվածությունը, հաջորդ օրը խելոքացած վերադառնում են դահլիճ, մի քիչ հեռու են նստում իհարկե, հույս ունեմ բան չհասնի նրան, որ փշալարապատեն այդ падգամավորներին, որպեսզի իրանք դրան անեն հնարավորինս զերծ մնան բանից, բախումներից, բայց ես բարձր եմ գնահատում այդ իրավիճակը, որ են կարող կարգի հրավիրել իրենց անկարգապահ չարաճճի падգամավորներին։ Սպասենք իրադարձությունների զարգացմանը եւ շնորհակալություն Տիկին Ղազարյան հետաքրքիր զրույցի համար։ Հավանիչ տեսանյութ եւ բաժանորդագրվիչ նորությունները բաց չթողնելու համար։